Hai că canzinușii zerg berați Iskander e hamalirneri și orice aderbejana can heta cricruțiun naciume. Nu nici can rapetuțian hra par acum de la suța drumiț heta, aderbejana can caroș cea mai chină în șarun acum e tesața herkelu mijoți ner pentre. Zenki hamașharei în arăt river lucuțian gentroni, iar cu azart asnă veți zecuțe aderbejana can mediain, nor hum chetăvel. Canivor hai că can bana chizina noții tarmațum neri masin hatfațum Iskander neri masin voleve ban nășfați ce. Așhalum numan gentron neșat can. Եվ միշտ չէ, որ բոլոր ձերկբերումները սպառազինությունների վերջնական ութհապանցիկ հասանելի են բոլորի համար։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակն ադրբեջանական վերլուծական արձագանքներին ևս անդրադառնում է։ Չեք զգում ինչ հիստերիկ վախ կա այդ ամեն ինչի մասին։ Ամեն մի առիթով խոսում են դրա մասին։ Արտնանում են, խոսում են դրա մասին, քնում են, խոսում են դրա մասին։ Ալեքսանդր Իսկանդարյանն այս զեկույցին Բաքվում հրապարակված արձագանքները բացատրում է ադրբեջանական վերլուծական մտքի տխուր վիճակով։ Ադրբեջանում ֆրուստրացիոն խոճապային տրամադրությունների ցուցիչն է։ Ադրբեջանական մեդիայի արձագանքները ոչ միայն վերլուծական, այլև քարոշչական անվանելն է բարդ։ Ուրախանալ, որ ինչ-որ մեկը մոռացել է այդ մասին նշել զեկույցում, լուրջ չէ։ Զեկույցի Ադրբեջանին վերաբերող մասում նոր տեղեկություններ չկան, վերահաստատվել են T-90 տանկերի և սպառազինության մատակարարումների ավարտի մասին տեղեկությունները, որոնք հայտնի էին ՄԱԿ-ի սովորական սպառազինությունների ռեգիստրից։ Անի Ավետյան, Վանավակյան, ժամ լրատվական։